Ոստիկանությունը զորք է կուտակել նաև Բաղրամյան պողոտայում Ազգային ժողովի դիմաց։ Այնտեղ ոստիկանական մեքենա է, սա էլ ոստիկանության զորքերին տեղափոխող ավտոբուսներն են։ 1, 2, 3, 4, 5, 5 ավտոբուս, որոնցից 4-ը վարձած ավտոբուսներ են, իսկ մեկը հենց ոստիկանության զորքերի տարբերանշանով ավտոբուսներն են, այնտեղ էլ զորքեր, ոստիկաններ են երևում։ Բայց բուն Ազգային ժողովի դիմաց դեռ կուտակում չկա, հավանաբար սպասում են ինչ-որ հրամանի, որ զորքը արդեն տեղակայեն։ Խնդրեմ, կառավարման գիտությունների ազգային ակադեմիայի դիմացի հատվածում քարին նստել են, պարիսպի վրա ավելի շուտ նստել են ոստիկանները, ավտոբուսից իջել և սպասում են հրամանի։